զինվորականները ռազմական ակադեմիայում պատվի են առնում ու խոնարհվում գլխավոր դատախազի առջև, սա ձեր համար նորմալ է։ Չէ, նորմալ չէ։ Ինչի համար։ Դե ես կարծում եմ, դա չպետք է լինի, ինչ ասեմ։ Զինվորները խոնարհվեն գլխավոր դատախազին, բայց զինվորն ինչ գործ ունի գլխավոր դատախազի հետ։ Զինվորական դատախազն է, թե այս մեր ինչ է։ Գլխավոր դատախազը։ Դա ինչ գործ ունի։ Ես չեմ հասկանում։ Նա ինչ իրավունք ունի։ Վայրենների մարկա, վայրենի ոստիկանություն, դատախազություն։ Դրանք խիչ են զբաղվում, որ քաղաքացիական դատախազություն է զբաղվում վայրեններով։ Ես դա եմ ուզում իմանալ։ Չեմ կարող ինչ-որ կոմենտ անեմ, որովհետև լրիվ սիտուացիան չհասկացա ու տեսանյութի հիման վրա, որովհետև շատ կարճ է, չեմ կարող ինչ-որ ենթադրություն անել։ Չէ, ոչ մի բան համար այս երկրում նորմալ չէ։ Պատիվ պետք է առնեն, բայց զինվորական դատախազն է մտնում, հասարակ դատախազը չէ, ինչ պետք է պատիվ առնեն, որ զինվորը ոչ մեկի դեմ իրավունք չունի գլուխ խոնարհելու։ Զինվորը ազգի պարծանքն է, արզի բանն է զինվորը։ Ես տղա եմ կորցրել զինվոր։ Զինվորը ոչ մեկի դեմ իրավունք չունի գլուխ խոնարհելու։ Ես չեմ կարծում, որ պետքա դատախազի առջև խոնարհվեն կամ ես եմ ինչ, բայց Ստիպան ջայել երիտասարդ տղաներ են, ոնց են մտածել իրենց արդեն գործն է, ես չեմ կարող ուրիշ տեղը պատասխան տամ։ Ուղղակի այս ղեկավարության մոտ ընդհանրապես պետք չի ոչ ոտքի կանգնել, ոչ էլ ինչ որ, չգիտեմ, հարգանքի տուրք մատուցել։ Ես ինքս չէի հարգի այդ ղեկավարների, որ երկիրը կործանեցին ու բոլոր իրանց այդ քպայականներով հանդերձ։ Դե ում համար գլուխոնար ես։ Ողջունել եմ միտեղ, բայց գլուխոնարել է։ Պատվի են առնում։ Պատվի կարաս առել, բայց ոչ թե գլուխոնար ես։ Ստեղ ինչ-որ միտում տեսնում եք, օրինակ բանակի նսեմացում զինվորների։ Դե իհարկե զինվորին մսոմացնում եմ։ Ողջույն առնել է դա մի ուրիշ բան է, ինչ որ խոնարհվել է մի ուրիշ բան։ Ճիշտ ասած, ես գիտեմ ոնց է ընթացակարգը իրանց պրոտոկոլով էլ է, այսինքն դժվարանում եմ պատասխանեմ, եթե իրանց մոտ ուստավում կա այտենց դրույք, ուրեմն ճիշտ են անում, եթե չկա, ուրեմն խախտում է։ Ավելի շուտ երևի մեծամտությունը, ասենք, ինչ որ այտենց ինքնահաստատման ձևը, քանի որ ուրիշ գործոն չունեն։ Զինվորների հաշվին փորձում են Դե հա, հիմա իրանք ընտրություններ են ինչ որ իրանց այդ ադմինիստրատիվ ռեսուրսներով, դա էլ է երևի այտենց ձևով կայլանալ, դժվար է ասել։ Ամեն դեպքում պետք է ինքը նեյտրալ գործոն լինի։ Բանակը ամենախնամքի ենթակա, ասենց ասենք։ Ուրեմն զինվորը ցանկացած քաղաքացիական անձ մտնելու դեպքում նույնիսկ պարտավոր է պատիվ տալ, դա կանոնադրությունն է պահանջում։ Ինչ կապված է թե ով է մտել, հիմա չմանրամասնենք, դա այլ խնդիր է, բայց զինվորը պարտավոր է իր վերադասին պատիվ տալու։ Իր վերադասնող դեպքում Ցանկացած ղեկավար իր վերադասնա, անկախ խանձից։ Դե գլուխ խոնարհվելը չի կարելի։ Ինքը զինվորական է, նա իրավունք չունի նրա դեմ գլուխ խոնարհի։ Նրանք պետք է զինվորականի դեմը գլուխ խոնարհեն։ Զինվորներն են կյանքը դնում իրանց համար, ոչ թե դատախազը։ Բանակին պիտի լավ նայեն։ Բանակը այսօր են ուժն է, որ պետք է առաջնահերթ բանակին նայեն։ Մեր հույսը իրանք են, որ մենք ստեղ հանգիստ քնում ենք։ Եվ բանակայինի մեծերն էլ պետք է որպես մեծի նման լինեն, ղեկավարի նման, ոչ թե մեզի միշտ ձևով, ոնց որ եղավ, ինչպես որ եղավ անցավ, տեսանք ինչ եղավ, զինվորականը պետք է մնա զինվորական, քաղաքացիական դատախազ իր տեղում ճիշտ պետք է լինի, ժողովուրդը ճիշտ իր տեղում պետք է լինի, որ երկիրը երկիր լինի, եթե այդպես չեղավ, մենք չենք կարող ոչ մի բանի հասնել։